Ո՞րն է կյանքի իմաստը։ Բոլորի մոտ այն տարբեր է, բայց կա միավորող մեկ բան, որ բոլորը ցանկանում են երջանիկ ապրել։ Երջանկության հասնելու ճանապարհին մարդը անընդհատ ստեղծում և գտնում է իմաստներ։ Մարդու էգոն այնքան մեծ է, որ նա չի կարող առանց իմաստների պարզապես երջանիկ լինել։ Նա սկսում է իր կյանքի իմաստները հերթով փոխել։ Իմաստները փոխվում են, քանի որ էգոյի պահանջմունքները ավելի են մեծանում, և մարդ իր առջև դնում է ավելի մեծ իմաստներ, որպեսզի տարբերվի, առանձնանա մյուսներից։ Իմաստներ գտնելու ճանապարհին մարդ ձեռք է բերում տարբեր սկզբունքներ, երբ դրանք փորձում է իրագործել։ Վատագույն դեպքում սկզբունքները պատերազմի պատճառ են հանդիսանում, որը փլուզում է ավելի փոքր սկզբունքներ ունեցող մարդկանց իմաստները։ Միգուցե շատ ենք հեռացել բնությունից։ Փորձենք լինել երջանիկ, առանց իմաստներ գտնելու և ապրենք մեր կյանքը բնությանը ավելի մոտ։